So my presentation will also be in English and it is entitled Ջերմուկը. Ես էլ անգլերեն կխոսեմ, Ջերմուկը հանք չի դառնա, քաղաքի առողջարանային տնտեսությունը եւ հանուն շրջակա միջավայրի արդարության։ Ես վերլուծում եմ, թե ինչպես Ջերմուկի առողջարանային տնտեսությունը ազդել է տեղացի բնակչության վրա եւ ընդհանրապես հանրային պայքարը Ոսկու հանքի մեկնարկի դեմ քաղաքի մերձակայքում առաջարկում եմ, որիթեւս այլ գործոնների առողջարանային տնտեսությունը ազդել է բնակիչների ընկալման վրա քաղաքի իմիջի եւ տնտեսական հեռանկարների կենսավորչի զբաղմունքի կենսամակարդակի վրա եւ շրջակա միջավայրի հետ կապի։ Սրանք իր հերթին բերել են հանգեցրին հանքարդյունաբերության դեմ տեղական դիմադրության, որպեսի մետաղական արդյունահանումը տեղի ազգամնակության համար ընդունելի դառնա, հանքարդյունաբերությունը իրենց պրոյեկտները ներկայացնեն որպես ճակերտավոր զարգացման հնարավորություն, ենթակառուցված աշխատատեղեր, սոցիալական ծրագրեր, հողի գնում, մեղմացում, բնապահպանական ազգության եւ այլն եւ այլն։ Ինչպես Ստյուարտ Գիշն է նշել, հանքարդյունաբերական կապիտալիզմ գրքի հեղինակը ասել է իդեալականացված դրական ներկայացումը մետաղ հանքարդյունաբերության սովորաբար կողարկում է դրա բացական հետևանքները, քանի դա դրանական հայտ չեն դառնում եւ արդեն շատ ուշ չի լինում կանխել հանքարդյունաբերությունը, ինչպես եւ առաջարկում եմ այստեղ հանքարդյունաբերությունը ձևակերպել որպես զարգացման պրոյեկտ, չանցավ մեծ մասի համար Ջերմուկի բնակչության, եթե չասենք մեծամասնության, որտեղ նրանք իրենց քաղաքային ենթակառուցվածքը արդեն զարգացած էին համարում, հանրապետական եւ միջազգային նշանակություն վայելող, որը թույլ էր տալիս զարգացում ապրել խաղաղ կենսավոճով, կոնկրետ տնտեսական խորան գրավելով, ինչը մեծապես խախված էր անարատ բնությունը պահպանելուց։ Ջերմուկի նշանակալիությունը որպես բժշկական տուրիզմի կենտրոն Հայաստանի Հանրապետության համար բերեց նրան, որ Ամուր Սարի հանքի ծրագիրը ընդդիմության բախվեց։ Մենք ավելի շատ ծանոթ ենք բրկել Ամուր Սար կարգախոսին, որ ավելի լայն բնապահպանական, սոցիալական եւ մարդու իրավունքները վերակայքոչում, բայց նախնականը ակտիվիստների կողմից օգտագործած Ջերմուկը հանք չի դառնա 12 թվականին Facebook-ի խումբ ստեղծվեց այդ կարգախոսով համախմբելու համար պայքարը։ Կարգախոսը մտահոգություն էր արտահայտում քաղաքի ապագայով, ակնհայտորեն շատ բան է գրվել բնապահպանական, սոցիալ-տնտեսական ազդեցության մասին հանքարդյունաբերության տուրիզմի վրա տարբեր մասերում աշխարհի։ Երկու ճյուղերն եւ դրական եւ բացական նպաստ են մնում հնային նպաստ, օրինակ հանքերը ասոցիացվում են սոցիալ-տնտեսական եւ բնապահպանական ազդեցության, մակրոտնտեսական ազդեցության տեսանկյունից, ինչպես Աուդին է նշել, եւ այստեղ ես մեջբերում եմ հանքարդյունաբերության վերաստան տեսական աճն ու սոցիալական բարեկեցությունը ենթակա են ոչ հանքարդյունաբերության տնտեսության ազդեցության համաչափ զարգացման աստիճանի, մանավանդ որ ստացվող եկամուտի մեծ մասը բաժին է հասնում արտաքին ներդրողներին, իսկ տեղում զբաղվածությունը քիչ է աճում, կարող է այլ տնտեսական ակտիվություն, ինչպես գյուղատնտեսությունը ու զբոսաշրջությունը տարապել եւ լուրջ բնապահպանական խնդիրներ առաջանան, այսինքն հանքերը այլ սոցիալ-տնտեսական ազդեցություն են թողնում կախված նրանից, թե ավանդապես հանք արդյունաբերության տարածքում է դարվում, թե հանքը մտնում է մի տեղ, որտեղ մարդիկ ավանդապես ապավել են այլ տնտեսական գործունեությանը եւ կարող են դրանից մեծ ազդեցություն կրել։ Երկրորդ սցենարի պարագայում մարդիկ կարող են տեղահանվել կամ ընչազարկության մատնվել եւ այստեղ գիտնականները, օրինակ Տանյալին, անդրադառնում են ավելորդ բնակչության ստեղծմանը։ Ինչքան ավելի հակատ է հանք, այնքան ավելի շատ թափոն է առաջացնում եւ բնության վրա ազդում, մանավանդ եթե զգայուն տարածքներում է։ Հանքը կարող է այլ տնտեսական գործունեության վրա ազդել նախ եւ առաջ բնապահպանական դեգրադացիայի աղտոտման բերումով, փոշի, աղմուկ, պայթյուններ,
թթվային դրենաժ, ծանր մետաղներ եւ այլն եւ այլն։ Ստուդիան նաեւ նշում է, որ հանքի տեղական համայնքի վրա ազդեցության գնահատումը շատ հաճախ անտեսում է մյուս ծախսեր, օրինակ ջրի օգտագործման, բնական ռեսուրսների աղտոտման կամ էլ տեղի համայնքների առողջության, եկամուտների նվազելու, բիզնեսների, ուրիշ երկարաժամկետ զարգացման հնարավորությունների զրկելու եւ այլն։ Այսպիսով Եվս մի լուրջ խնդիր, որը պետք է հաշվի առնել, թե որքան է պոտենցիալը ախտահարելու, այսինքն արդյոք հանքանյութը թթվային է, թե չէ, մակերևույթային և ստոր երկրաջրերին կազդի, թե չէ։ Գիտնականները շատ են գրել հանքերի ազդեցության վրա քաղաքային տարածքներում, ապացուցվել է, որ բացի բնապահպանական հետևանքներին կարող է նաև սոցիալական հնավասարությունը աճել, բևեռացում տեղի ունենա, տուրիզմը կարող է նման օրինակ ազդեցություն թողնել, եթե բիզնեսները կենտրոնանում են միայն էլիտայի ձեռքում, զբոսաշրջական։ Բայց Ջերմուկի դեպքում իմ դաշտային աշխատանքը լրիվ այլ փորձառություն բերհանեց, տեղի բնակիչները այն ասոցիացնում էին խաղաղության կայունության, եկամուտի հնարավորությունների և աճի ներուժի հետ։ Սա Ջերմուկի հանքային ջրերի ճեմարանն է, այսինքն տեղացիները տուրիզմը չէին առնչվում սոցիալական բևեռացման հետ, իսկ հանքային կորպորացիայի ժամանումը մոտակա մուլսար փոխեց քաղաքի սոցիալական մթնոլորտը։ Բնակիչների մեծ մասը վախենում էին, որ հանքը կազդի ոչ միայն կուսական բնության և հանքային աղբյուրների վրա, այլ նաև զբոսաշրջական տնտեսության ուստի նրանց ապրոստի վրա։ Մեթոդաբանությունը հետևյալն է, ես սկսեցի դաշտային աշխատանքը բրկեն կամուլսար շարժմանը 18-ի կեսից, մինչև այժմ շարունակում եմ, մինչև որս զրույցները մնացի ակտիվիստների, հետևել եմ ցույցերին և Երևանում և Ջերմուկում, մի քանի անգամ այցելել եմ Ջերմուկ, հարևան գնդեված գյուղը, բլոկպոստը Սարի լանջին, խոսել եմ բնակիչների, Մուսարի պաշտպանների հետ, փաստաթղթերի վերլուծությունը իրականացնել, օրենսդրական դաշտը նայելու, փորձագիտական եզրակացությունները, հանրային խոսույթը վերլուծելով, ուսումնասիրությունը, ինչպես նշել է Արմինե Իշխանյանը, հանքարդյունաբերությունը Հայաստանում մասնավորեցվել և ապա կանոնակարգվել է 90-ից սկսած, քաղաքականությունները դեմքը շրջել են դեպի հանքերը, ներգրավելու համար արտաքին ներդրումները, քիչ է կարգավորված հանքարդյունաբերությունը, աշխատող կամ լքված հանքերը շատ հաճախ աղտոտում են, հաշվի առնելով Հայաստանի ծավալուն կոռուպցիան, սա էլ թույլտվությունների բաշխման վրա է ազդել, մինչդեռ տեղի համայնքների մասնակցությունը որոշումների ընդունմանը խորհրդանշական է, թույլտվությունները տրվել են նույնիսկ այն դեպքերում, երբ տեղացիները կամ փորձագետները և հասարակությունը բողոքել են, և լուրջ մտահոգություններ արտահայտել հանքի վերաբերյալ։ Հանքարդյունաբերությունը իհարկե կազդի Ջերմուկի վրա, քաղաքը չէր ճանաչվել որպես ազդակիր համայնք մինչև 16 թիվը, այսինքն բնակիչները չէին կարող իրավական հիմքեր ունենալ օրենսդրական բողոքարկելու հանքը։ Բնակիչների կարծիքով սա պատել էր այն բերումով, որ երբ առաջի հանրային քննարկումների ժամանակ կորպորացիան ներկայացրեց ծրագիրը, արդեն ակնհայտեր, որ նրանք դեմ կլինեն։ Ամուլսարը Ջերմուկից երևում է, 6-12 կիլոմետր հեռավորության վրա է, շատ մոտիկ է մակերևույթային և ստոր երկրաջրերին, ներառյալ Արփավոր օդան և Դաբգետերը, ինչպես նաև Սպանդարյանին, Կեչուտին և Արփասևան թունելին, 18 տեսակ բույս և 4 տեսակ կատնասուն են գրանցված կարմիր գրքում, հայկական օրենքը արգելում է կարմիր գրքի բնակիչներով տարածքներում հանքարդյունաբերությունը, հանքի մասամբ հատուկ պահպանվող տարածքին է ըստ Բեռնի կոնվենցիայի համընկնում, քանի որ այստեղ թթվայնության արտադրման մեծ ռիսկը, կարող է մեծ հնարավորություն ծակել և վայրի բնությունը վնասելու և բնակիչներին։ Սարում 0.17 գրամ է պարունակվում ոսկու, անքանյութի 1 տոննայում, ցիանիդի
թթվալուծմամբ է կատարվելու գործումը, եւ սա լուրջ վտանգ է, քանի որ այդ տարալուծման կետը գնդեվազին եւ արփայի ձորին շատ մոտ է գտնվում թթվային տարալուծման հարթակը. Առաջին լիցենզիան ստացվել էր 6 թվականին, շահագործման լիցենզիան 9 թվականին, ըստեղացիներին նրանք այդ մասին տեղեկացվել են ընդամենը 10-ից 11 թվականներին. Երկու խոսք ջերմուկի մասին որպես առողջարան. Ջերմուկը երկար նախապատմություն ունի հանքային ջրերի բնակավայր, գյուղը հիշատակվում է 13-րդ դարի Սյունիքի պատմության մեջ Ստեփանոս Օրբելյանի, այնտեղ միջին դարերից օգտագործում են հանքային ջուրը, 1860-ականներից ցարական Ռուսաստանում դա բարեկարգվեց, 40-ականներից ջերմուկի առաջին շշալցման գործարանը հիմնվեց 51 թվին, 60-ականներից սկսված կառուցվեցին սանատորիաներ, հանքային ջրի ջեմարնը կառուցվեց, դարձավ պոպուլյար խորհրդային միության առողջարան, եւ Հայաստանից եւ մնացած միությունից գալիս էին այդտեղ 80-ների վերջին ազգագնացությանը հասավ մոտ 9000-ի, բայց սովետի փլուզումից հետո տուրիստական էկոնոմիկան անկում ապրեց, ժամանակի ընթացքում մի փոքրինչ գլուխ բարձրացնելով բժշկական տուրիստների հոսքը ավելացավ, նոր հյուրանոցներ եւ սանատորիումներ կառուցվեցին, շշալցման արդյունաբերությունը ընդլայնվեց, քաղաքը նաեւ ձմեռային սպորտի հնարավորություններ է ընձեռում, պլաններ կան զբոսաշրջական ծառայություններ եւ ենթակառուցված կառուցել, մինչեւ 15 թվականը 4400 էր դարձել բնակիչների քանակը, բնակիչների կյանքը եւ տնտեսությունը միահյուսված է կողքի սարերի հետ, քաղաքը բաժանված է երկու տարածքի զբոսաշրջային եւ բնակելի գետի երկու ափերին ընկած, տնտեսությունը ինչպես ասեցի եւ բնակիչների կյանքը միահյուսված է շրջակաբնության հետ բազմի մասներով, շշալցման արդյունաբերությունը ներառյալ ջերմուկ ջրի արտահանումը կայուն աշխատանքներ է ապահովում, տուրիզմն է լրացուցիչ եկամտի հնարավորություններ, շատերը ընտրել են տուրիզմի հետ առնչվող մասնագիտություններ կամ առողջարանների, ոմանք խոսում ենք քաղաքի տնտեսականների թեմայի մասին, բայց տուրիզմի եկամուտը ոչ միայն խոշոր կապիտալ ներդրումներ արածներին են բաժին հասնում. Արդեն սովետի ժամանակ մարդիկ վարձով էին տալիս իրենց սենյակները կամ բնակարանները սեզոնի ընթացքում, որը բավական նշանակալի կողմնակի եկամուտ էր ապահովում. Հիմա շատ տուրիստներ, որոնք չեն կարող թանկ հյուրանոցներում կամ սանատորիումներում մնալ, նախընտրում են սենյակ կամ բնակարան վարձել տեղացիներից, իմ այցելության ընթացքում ես տարբեր բնակարաններում եմ մնացել, նույնիսկ թոշակառուների մոտ, ովքեր սենյակ են վարձով տալիս, նրանք շատ չեն գանձում, բայց իրենց թոշակին լավ հավելում է դա, որոշ ընտանիքներ նույնիսկ կարողացել են վերանորոգել իրենց բնակարանները եւ սեզոնի ընթացքում վարձով են տալիս, նշանակալի նպաստ ստանալով իրենց բյուջեին, ընտանեկան մյուսները գյուղ մթերք են ծախում, չորացրած խոտաբույսեր, մասնավոր տաքսիներ, տուրիստական շրջայցեր կազմակերպելով տուրիստները հիմնականում գալիս են ջերմուկ համատեղ ռեսուրսներ վայելելու, որոնք ձրի են, նախընտրում են հյուրանոցի փոխարեն կամ սանատորիայի փոխարեն մնալ տեղաբնակների մոտ, դրա համար էլ տուրիստական էկոնոմիկան կայունության եւ խաղության հետ է առնչվում, որտեւ սա բերում է օգուտների քաղաքի բնակիչների համար, ինչի է նաեւ ջերմուկի տուրիզմը կայուն դիտվում, որտեւ այն կառուցված է բնական ռեսուրսների կայուն օգտագործման վրա, այլ ոչ թե դրանց ոչնչացման կամ ախտահարման, բացի հանքային ջրից, որը բոլորի համար դրի է, տուրիստներին բերում է գրավում է խաղաղությունը, մաքուր օդը, գեղեցիկ սոճիների բուրմունքով, այնտեղ կան առվակներ, արփայի ձոր, ջերվեշ, խաղաղությունը քաղաքի շատերի կողմից դիտվում է որպես ամոքիչ ուժ ունեցող, նաև ջուրը խմողները օրը 3 անգամ բժիշկների կողմից տեր են կուռի խորհուրդներ են ստանում, նախքան ուտելը
ուրիշ գրավիչները 10-րդ դարի գնդեվանք վանքն է բրոնզե դարի քարանձավերը եւ այլն ինչպես այս քննարկումից երևում է տնտեսությունը քաղաքի մեծապես ազդել է քաղաքի բնակիչների կենսավոճի վրա նրանք քաղաքը դիտում են որպես փոխներ հյուսված սրճական միջավայրի հետ եւ եկամուտը կախված է անաղարտ բնության մատչելիությունից միջդեռ ոսկու հանքի պլանները հայտարարելուց հետո բնակիչները առաջիններ առարկեցին եւ մտահոգություն հայտնեցին շուտով նրանց միացան նաեւ բնապահպանական ակտիվիստները այստեղ ժողովը որտեղ Ջերմուկի բիզնեսի ներկայացուցիչները 12 թվին բացնամակով դիմել են Հայաստանի նախագահին, խնդրելով արգելել պրոյեկտը, քանի որ այն խաթարում էր քաղաքի զարգացման ծրագիրը։ Նմանօրինակ խնդրանքներ ընկերության ուղղել քաղաքապետը և բնապահպանության նախարարը, որ այժմ քրեական հետաքննության տակ է։ Օրենքի պահանջած հանրային քննարկումները Ջերմուկում չեն անցկացվել, իսկ փաստարկը, որը վերաբերում է հանքի պոտենցիալին ավիրել առողջարանային տնտեսությունը կարևոր մաս է կազմում հանքի դեմ պայքարի։ Պետք է ասել, որ այս մտահոգությունները լավ հիմնավորված են գիտնականների եւ փորձագետների եզրակացությամբ 210 գյուղացիներ գնդեվազից եւ քաղաքասեռական ներկայացուցիչներ դիմեցին միջազգային ֆինանսական կորպորացիային, որը ներդրում էր արել հանքում։ Վերջինս ասաց, որ պոտենցիալ ազդեցությունը հանքի Ջերմուկի բրենդի վրա որպես առողջարանային քաղաք լրիվ հաշվի չեն առնվել վերջ մեջբերության։ Ուստի IFC-ն դուրս եկավ ծրագրի ֆինանսավորումից։ Կողքի բնակավայրերի իհարկե կարծիքները միաձայն չեն։ Ջերմուկի կամ գնդեվազի որոշ բնակիչներ ասում են, որ տարիներ առաջ, երբ նրանք նոր էին լսել հանքի պլանի մասին, նրանք տեղյակ չէին դրա ազդեցության վրա, բնության և տնտեսության վրա, և դրա համար դեմ չէին արտահայտվել։ Այսպիսով, եթե հաշվի առնելով, որ դա բնության չի վնասի, բնակիչները հետո ասացին, որ ժամանակի ընթացքում կարծիքը փոխեցին, փորձագիտական կարծիքները լսելուց հետո հանքի ազդեցության վրա կամ հեռուստատեսային համապատասխան հաղորդումներ դիտելով։ Այստեղ միջին տարիքի մի կին Ջերմուկից, որի տղան ակտիվ էր ճանապարհները փակելու սարում, ասաց, որ աշխատել էր հանքի համար եւ իր կարծիքը փոխեց անկախ։ Երբ ավելի շատ բան դրա մասին սովորեց, մեջբերում եմ, մենք դեմ ենք շահագործման հանքի, ես այնտեղ աշխատել եմ, սկզբանը, եւ սկզբում դրական էի դիտում։ Մանկապարտեզում էի աշխատում որպես դայակ, ուրախ, որ աշխատատեղեր են ստեղծում, ես ինքս սկսեցի ինտերնետով հեռուստատեսությունը փորփրել, հետո տղաս բողոքներին միացավ, հետո հեռուստատեսությամբ տեսա քարտեզ, որը ցույց է տալիս, թե ինչպես է հանքի ախտարված ջուրը լցնելու կեչուտի ջրամբարը։ Ջերմուկը ամենակուսական վայրն է Հայաստանում, հիմա ուզում են այն ախտարել։ Մինչև այդ մենք չգիտեինք, մինչև այդ ամեն ինչ մաքուր էր, անաղարտ էր, չգիտեինք հանքի ազդեցությունը ինչ կլինի։ Հետո կինը ավելացնում է, միայն երբ ես ինքս պարզեցի և փոխեցի միտքս, Ջերմուկի բնակիչները զենքով հանդես կգան հանքի դեմ մեջբերման ավարտ։ Խոշոր դիմադրությունը հանքին Ջերմուկում տարիների արդյունք է հանրային իրազեկությունը բարձրացնելու։ Այս աշխատանքը կատարվել է ակտիվ տեղացիների, բնապահպանական ակտիվիստների, քաղաքասեռական դերակատարների, փորձագետների կողմից, բայց իմ հարցազրույցները ցույց տվեցին, որ կա ավելի շատ միակարծություն Ջերմուկում հանքերի դեմ, քան օրինակ գնդեվազում։ Գնդեվազում գյուղի համայնքը տրոհվել է և նույնիսկ կոնֆլիկտներ ունեցել հանքի հանդեպ վերաբերմունքների բերումով։ Շատերը ծախել են իրենց հողը կորպորացիային, իսկ մյուսները կտրուկ դեմ են։ Իմ զրուցակիցները գնդեվազում ասացին, որ տարիներ անց բնակիչների կարծիքները դեռևս երկփեղկված են, ոմանք դրական են դիտում հանքի հեռանկարները, եթե այն ապահով լինի, քանի որ գործեր կապահովի։ Իսկ Ջերմուկում զրուցակիցներից մեծ մասը ասացին, որ նրանք ի սկզբանե դեմ էին հանքին։ Քաղաքում զբոսնելով շատ հաճախ կարող ես տեսնել փրկել ամուսար պաստառներ, ամեն անգամ Ջերմուկում կամ հարցազրույցների կամ ասույցերի մասնակցելու համար
Երբ իմ աշխատանքի մասին իմանում էին բնակիչները, շնորհակալություն էին հայտնում իրենց պայքարի հանդեպ հետաքրքրության համար, նույնիսկ տրանսպորտում իմ փոխարեն վճարում էին, փոքր նվերներ էին տալիս, չորացրած դեղաբույս կամ հուշանվեր ի նշան իրենց հետ կանգնելու իմ պատրաստ սպանության։ Հանքի թողածազդեցությունը նշանակալի է, բայց դա միակ մթողությունը չի բնակիչների։ Հարցազրույցները ցույց տվեցին, որ նրանք շատ լավ հասկանում են առողջության և միջավայրի միջև կապը և խիստ գնահատում են բնական ռեսուրսների առկայությունը։ Ուզում են նաև պաշտպանվել աղտահարումից և արտանետումներից։ Շատերը ասում են, որ քաղաքը գտնվում է կուսական վայրում, հիմնական հանքային ջրի, մաքուր օդի, արևի, հողի առկայությունն է, իսկ վայրի բնությունը կտուժի հանքից։ Նրանք դեմ էին թթվային տարալուծման, պայթեցումներին, փոշուն։ Ահարոն Արսենյանի կարծիքով, ամուսնարանի պաշտպան, նրանք դեմ հանդես եկան տարիներ առաջ դեռ դպրոցում դրա մասին իմանալով, նա ասեց, որ նրա դուրը չէր գալիս սաղավարտներով մարդիկ քաղաքում զբոսնելիս, տեսնելիս, նրանք ավելի սովոր էին ընտելացել էին զբոսաշրջիկներին, իսկ սաղավարտներով մարդիկ արդյունաբերության գաղափարը չէր բռնում քաղաքի մթնոլորտին։ Նա ասեց, որ իր դիմակայությունը գնալով ավելի ուժեղացավ, երբ նա ավելի շատ լսեց ոսկո արդյունահանման մասին։ Ահարոնի պես շատերը կարծում են, որ հանքը վատ կազդի օդի, հողի, ջրի վրա ռեգիոնում և կվերացնի բժշկական տուրիզմի տնտեսությունը Ջերմուկի, պոտենցիալ աղտահարելով հանքային ջրի աղբյուրները։ Շատերը բացի Ջերմուկից ավելի լայն են ընկալում Արփա և Որոտան գետերի, աղտահարումը ավելի լայն կազդի ամբողջ Հայաստանի միջավայրի վրա։ Շատերը արդեն զգում են ազդեցությունը նույնիսկ շինարարության փուլում, օդի փոշիով աղտահարումը, անձրևը աղտոտը, հազ է առաջանում խմելու ջրի աղտահարման բերումով, գնդեվազում և այլուր։ Մեկ այլ ամուսնարանի պաշտպանի խոսքերով նա միայն հասկացավ ազդեցությունը հանքին, երբ տեսավ Արփայի աղտոտումը, որը այստեղ տեսնում եք։ Հանքը շինարարության ընթացքում գետը աղտահարեց կավով, սա քիմիական աղտահարում չէր, բայց կավ էր։ Նա հասկացավ, որ ցիանիդի արտացոլում կարող է տեղ ունենալ, երբ թթվային տարալուծման հարթակը կառուցվի։ Նույնիսկ կավի աղտահարման բերումով շատ ձուկ վերացավ գետում, իսկ եթե ցիանիդի արտանետում լիներ, սա ավելի մեծ աղետ կլիներ Արփայի համար։ Նա նաև ասեց, որ աշխատել է սոտքի հանք Հայաստանում, հասկանալով, թե ինչ է իրենից ներկայացնում հանքի աղտահարումը։ Նա իրեն նկարագրեց որպես բնության սերտորեն կապված տեղացի և դեմ էր նրան, որ անդիմախոսները իրեն համարում են բնապահպան։ Ասեց, չէ, ես որսորդ եմ, ես բնապահպան չեմ, բայց սիրում եմ բնությունը և բնության մարդ եմ ինձ համարում։ Եվս մի վերջին փաստարկ, ինչ է այսքան ուժեղ դիմադրություն հանքին Ջերմուկում, որտեղ բազմաթիվ պրոֆեսիոնալներ, ովքեր աշխատում են առողջապահության, բժշկական տուրիզմի և այլ ասպարեզներում, քաջատեղյակ են հանքի ազդեցությանը և նրանք օգնել են Ջերմուկում խոսույթի ձևավորմանը։ Կորպորացիայի հետ առաջին հանդիպման ընթացքում տեղացի պրոֆեսիոնալներն ու ուսուցիչները բավական լուրջ մտահոգություններ արծարծեցին պոտենցիալ ազդեցության մասին հանքի, ինչպես օրինակ պայթեցումները կարող են վնասել օդին և հողին։ Առողջապահության մասնագետները նույնպես բարձրաձայնեցին իրենց ձայնը։ Սանատորիում աշխատող մի բժշկուհի ասեց, որ կարող է հանքը որոշի վանդացությունը խթանել Ջերմուկում։ Առողջարանային էկոնոմիկան Ջերմուկի որոշակի դիրքորոշումների է նպաստել քաղաքի բնակիչների, որոնք իր հերթում վերածվել է խոշոր դիմադրության հանքային պրոյեկտի։ Ջերմուկի բնակիչների համար հանքի դեմ պայքարը նաև պայքար է սոցիալական արդարության համար։ Նրանք հասկանում են, որ հենց իրենք կարող են ընչազուրկ դառնալ հանքի շահագործման բերումով։ Շնորհակալություն։